Երազգակիցներ, Վարդանանք ծրուցահանդես ողջունում է ձեզ Երևանից։ Բարի երեկով, սիրելիներ։ Այսօր ես ունեմ հրաշալի հյուրեր, որոնցից Սամվելին վստահ եմ դուք ճանաչում եք, ծանոթացել եք դեռևս 3 տարի առաջ մեր հաղորդումից, դարձյալ 2-3 հաղորդում արեցինք կարծեմ, հա շարքարեցինք այդպեսի։ Եվ Տիար Արմեն Ախնազարյանի հետ ծանոթացնեմ ձեզ այսօր, որը այս կազմակերպության, որը հիմա պիտի ներկայացնեմ, հիմնադիրն է և նախագահը։ Այսպես ուրեմն նախ ներկայացնեմ Արմեն Ախնազարյան, հայրը Հովհաննես Ախնազարյան, մայրը Արուսյակ Ախնազարյան, բնիկ Ագուլիսցի է, ճարտարապետության դոկտոր է, կրթությունը ստացել է Գերմանիայում, հիմնական հետարկությունը հայոց ճարտարապետությունն է, հիմնադիրն է հայկական ճարտարապետություն ուսումնասիրող հասարակական կազմակերպության, անգլերեն հապավումը RAA, մնացյալ արդեն Տիար Ախնազարյան ինքը երևի կասի իր մասին, ինչ-որ հարմար կգտնի, և Սամվել Կարապետյանը, հայրը Գևորգ Կարապետյան, մայրը Սասնուհի Հովհաննիսյան, բնիկ Արճեշցի է, հայկական ճարտարապետություն ուսումնասիրող հասարակական կազմակերպության Երևանյան գրասենյակի պատասխանատուն է և կատարում է հսկայական գործ։ Ես ինչու եմ սա ասում, որովհետև ամբողջ գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտի աշխատակիցները, առնվազն նաև արվեստի ինստիտուտի և նաև արվելագիտության, սա զարմացած են, որ ինչպես այս մարդը հսկայական գործ է կատարում և իրենց պես վերսպես մեծ-մեծ կոչումներ չունի։ Բայց գիտեք, որ մենք ուրեմն կոչումներով չենք առաջնորդում, սիրելիներ, և այսպես խոսքը տանք նախ պարոն Ախնազարյանին, որպես նախագահ այս կազմակերպության, ձեր մասին երկու խոսք ավելացնել, եթե կամենաք, որովհետև ես շատ հակիրճ ասացի, դերևս ավելի լավ կներ ավելի մանրամասն ներկայացնել, և ապա կազմակերպության հիմնադրման և այլ մասին, և մենք կվարենք զրույց երեքով։ Բարի։ Ես կարծում եմ, որ իմ մասին անձամբ ժամանակը կարճ է և հարկավոր չի, որ ուղղակի ժամանակը դրա վրա բատնվի։ Կարևորը, որ կազմակերպությունը, որ արդեն շուրջ կարող եմ ասել 35 տարի է, որ գոյություն ունի, դրա մասին երկու խոսք ասենք։ Գիտեք, ուրեմն մեր հայկական ճարտարապետության, այսպես ասած, աստվածը ինձ համար համարվում է և ոչ միայն ինձ համար, Թորամանյանը։ Եվ նա իր կյանքի ընթացքին ինչքան որ կարողացել է և մի բան էլ ավել կատարել է, բայց նրա ուսումնասիրությունները կենտրոնացել են ժամանակին Արևելա Հայաստանում, Արևելա Հայաստանի տարածքում, այդ ժամանակ, որ դեռ Անին էլ Արևելա Հայաստանում էր գտնվում, սակայն հսկայական մի ուրիշ տարածք, մեր հայրենիքի մի ուրիշ բաժին, որ երևի այսօրվա Հայաստանի անգամներ ավելի մեծ է, միայն վասպուրական, եթե մենք վերցնենք, վասպուրական նահանգը 2 անգամ ավելի մեծ է, քան թե այսօրվա մեր հայրենիքը, կամ ժամանակին, ինչպես ասում ենք, խորհրդային Հայաստանի տարածքը։ Հայաստանի Հանրապետությունը, այսպես ասենք։ Այո, Հայաստանի Հանրապետությունը։ Հայաստանը ավելի մեծ ազգայություն է բնականաբար։ Ուրեմն, մի, այսպես ասած, միամիտ, ես ժամանակին 1960-ական թվականների վերջերին մի միամիտ մոտեցում ունեի, որ մի քանի ճամփորդությամբ գուցե կկարողանանք նա, որ գոյություն ունի և դեռ գոյություն ունի Արևմտահայաստանի տարածքում, որ պիտի Կիլիկյան էլ դրան ավելացնենք, վել կունի այսօրվա Հայաստանից 7-8 անգամ ավելի մեծ տարածք, կարող ենք, այսպես ասած, նկարել, հավաքագրել և արխիվներում պահել, որ գոնը թղթի վրա փրկվի։ Սա երկը շատ միամիտ մոտեցում էր այս հարցին։ Կյանքը ցույց տվեց, որ բոլորին տարբեր է հարցը, և այսպես ասած, մեր կազմակերպության գլխավոր նպատակը այդ օրվանից եղել է հայկական ճարտարապետության հուշարձանները Հայաստանից դուրս գտնվող տարածքում։ Մենք Հայաստանից դուրս ունենք երկու տեսակ տարածք։ Մեկ ունենք պատմական Հայաստանի տարածք, դրան ավելացրած նաև Կիլիկիա, մեկն ունենք մեր պատմական, ուրեմն, գաղթօջախները։ Նաև մշակութային ազդեցության տարածքը։ Այդ ուրիշ, չէ, դրա մասին չեմ խոսում։
եթե մշակութային ազերչյան մասին խոսենք, դա մի հատ հսկայական բան է, ծավալ է, որ մեզնից դուրս է, մենք չենք կարող դա, բայց օրինակի համար Հնդկաստանում եղած հայերի կատարածի, այսպես ասած, հետքեր ուր են, մենք հետքերի մասին ենք խոսում, կամ Պարսկաստանում օրինակի համար, Պարսկաստանում էլ նորից կարող են երկու գլխավոր մասերի բաժանել, մեկ այն մասը, որ գտնվում է այսօր Պարսկաստանի հյուսիսում և պատմական Հայաստանի տարածքն է, օրինակ Արտազը, կամ Գողթան գավառի մի մասը, կամ ուրեմն Պարսպատունիքի մի մասը, այսինքն ադրբատականում է գտնվում, Հեր և Զարևան գավառները, որ վասպուրականի մաս են կազմել պատմականորեն, և կա նաև պատմական գաղթօջախ, 400 տարվա գաղթօջախը պատմական գաղթօջախ է, Լոս Անջելես դեռ պատմական գաղթօջախ չի, եթե մարդիկ կարողանան այնտեղ 400 տարի դիմանան, եթե դիմանան այնտեղ 400 տարի, բայց օրինակի համար Ջուղայի գաղթօջախը պատմական գաղթօջախ է, ինչպես Լեհաստանի գաղթօջախը, ինչպես Հնդկաստանի, որ չդիմացավ, կարևոր է, որ ուրեմն պատմական հուշարձաններ ինչ որ կա, սկսած ուրեմն Ջուղայից մինչև Խարբին, Ջուղայից մինչև ուրեմն հեռու արևելք, դրանք այսօր եթե մնացել են ինչ որ մի տեղ, երբեմն ավելի շատ, երբեմն ավելի քիչ, երբեմն մենք փշրանք ենք միայն հավաքում, ուղղակի գնալ, գտնել ինքը մի բան է, գնալ, գտնել, հավաքագրել մեր արխիվներում, դա գործի մի մասն է, արխիվներում հավաքվածը, ավասիկ այսպիսի գրքերի, որ պարոն Սամվել Կարապետյան ինքը խոսի, վերածել, դա երկրորդ բաժինն է, ավասիկ առաջ մենք ուժը դրել ենք առաջի բաժնի վրա, որ գնալ գտնել բերել, արխիվների մեջ դասավորել, հետո մի օր ուսումնասիրել, հասկանալի է, այդ գտած բերածը նախ կենտրոնացել է մի մասը դրա, մի կարևոր մասը, 7 հատոր միկրոֆիշ հատորների մեջ, որ սկսվեց ժամանակի պրոֆեսոր Բարսեղյանի հովանավորությամբ, պրոֆեսոր Վազգեն Բարսեղյանի հովանավորությամբ, ինքը արդեն մի քանի տարի է, որ վախճանվել է, ապրում էր, ինքը բնիկ վասպուրականցի էր, բնիկ մոքսեցի էր, այո, բնիկ մոքսեցի էր, որ ուրեմն տարիներ որպես ֆիզիկոս ապրել և աշխատել էր Ամերիկայում և այնտեղ էլ վախճանվեց, և իր կյանքի իր վերջին կարևոր գործն էր, այսպես ասած, մենք իրար կթանք, մենք ճարտարապետ, նա ֆիզիկոս, և նա հովանավորեց այդ գրքերի հրատարակությունը, 7 հատոր, ամեն հատորի մեջ շուրջ 4,000-4,500 պատկեր, միկրոֆիշ, դրանք գոյություն ունի, դրանք այսօր չունենք, որ ցույց տանք, բայց դա առաջին փուլն էր, հետո եկավ երկրորդ փուլը, որ զուգահեռ գնում է գտնել, բերելու և արխիվավորելու հետ միասին գալիս է ուսումնասիրելու աշխատանք։ Շատ բարի, հիմա խոսք սուղեմ Տիար Կարապետյանին, Սամվել ջան, ինչ կավելացնես դրան, գրասենյակի մասին, գրասենյակի աշխատանքներ և գրքերի հրատարակության մասին։ Մեր գրասենյակը արդեն 7 տարի է, որ գոյություն ունի, պաշտոնապես բացվեց 2000 թվականի փետրվարի 22-ին և փաստորեն արդեն 7-րդ տարին է, որ ունենք մեր կայուն աշխատավայրը, որտեղ որ ժամանակի ընթացքում աշխատակիցների թիվը կամաց-կամաց ավելանալով, այսօր արդեն 17% է, որ աշխատում են, նրանց մի մասը ուղղակի ամբողջ գրասենյակում, որոշները ուղղակի իրենց ժամանակի մի մասը նաև տանն են աշխատում։ Տարբեր բնույթի մի նպատակին ծառայող տարբեր բնույթի աշխատանքներ են կատարվում նույն գրասենյակում, այսինքն ունենք մեր ֆիլմի բաժինը, որ պատրաստում է այն նյութերը, որ պատրաստում են գրքի, նույն թեմաների շուրջ նաև ֆիլմեր։ Ունենք ճարտարապետ, որ մաքրագծում է ժամանակակից համակարգչային ծրագրերով այն բոլոր չափագրությունները, որոնք որ դաշտային ճամփորդությունների ընթացքում կարողանում ենք չափագրել և վերում ենք այդ գծագրերը, ուրեմն մաքրագծվում է, սա մի առանձին աշխատանք։ Ունենք թուրքերենի մասնագետ, որը որ հայերեն է թարգմանում բոլոր այն կարևոր նյութերը, գրականությունը, որ հատարակվել են թուրքերեն լեզվով, բայց մեր աշխատանքների համար մեզ համար կարևոր է։ Ունենք նմանապես լեզուների իմաստով անգլերենի և ֆրանսերենի այս պահի լուծյալ թարգմանիչներ, որոնք որ նմանապես նույն աշխատանք են կատարում։ Ընդ որում անգլերենի մեր թարգմանչուհին Գայանե Մովսիսյանը ուղղակի, որտեղ մենք
իհարկե ցանկալի է որ տարբեր լեզուներով հնարագեն մեր գրքերը բայց առայժմ միայն ռուսերեն եւ անգլերեն օտար լեզուների իմաստով միայն ռուսերեն եւ անգլերեն են կարող հնարագենք եւ գայանեն օրինակ մեր անգլերեն հնարագող գրքերի թարգմանիչն է եւ ավասիկ վերջի աշխատանքը ասենք հյուսային արցախ դերևս 2004-ին հայերեն հրատարակված աշխատության անգլերեն տարբերակը Գարնե Մոսյանի հարմարության արդյունքն է, որ լույս տեսավ Բոլորովին վերջերս եւ ուրախությամբ պիտի նշեմ, որ լույս տեսավ ազգային ժողովի նախագահ Տիգրան Թուրոսյանի հովանավորությամբ։ Մենք իրար վրա 13 հատոր գիրք ենք հրատարակել, ճիշտ է 9 հատոր, բայց 13 կտոր, որտեղ որոշները նաեւ օտար լեզուներով։ Եվ պիտի ասեմ, որ սա առաջին գիրքն է, որ ոչ թե որ մասնավոր անհատ եւ մեծ մասամբ որպես կանոն որ հայաստանցիներից պատիվ չբերող վիճակագրություն է սյուրքը հայերն են եղել հովանավորներ ես ուղղակի դեռ անապատրիստ սպասում երբ պիտի մեր հայաստանցի գործարարները նման աշխատությունների հովանավոր լինեն որտեվ իսկապես բաց վիճակագրություն է 13 կտոր գրքից 12-ը հովանավորվել է սյուրքի բարեգործի կողմից Եվ սա բայց բեկեց այդ խզումը ներդ ունեցավ եւ պետական մակարդակով, որի համար շատ ուրախ եմ, ուրեմն Տիգրան Թուրոսյանի հովանավորությամբ ես տեսա մեր վերջին գիրքը, ուղղակի երկու օր առաջ։ Դա մշակույթ է, գիտես, մանթաշով լինելը մշակույթ է։ Այսինքն դա պիտի կամաց-կամաց արդեն մշակույթ դառնա։ Հիմա մեր այս ներկայիս փողատերերը, այսպես ասենք, հիմա դեռևս են երեքվա խեցովաստղաներն էին, դեռևս չեն կշտանում, բայց եթե որ մի քիչ կշտանան, արդեն Հուսան որ կամաց-կամաց նաև սկսի այդ մեքենաստության շրջանը մեզանում։ Այդքան կշտանալու չէ ներերություն, որքան ազգային նկարագրի եւ գաղափարի գիտակցության նկարագրի հարց է, որ հույսով եմ ունենանք ժամանակի մեջ։ Կշտություն ասելով մենակ փորը չեմ հասկանում, ասում եմ, ընդհանրապես էսի նկարտում եմ, հասունացման պրոցեսը գործընթացը, ի՞նչ է վեր։ Շատ լավ։ Նույն գրասենյակում ունենք ուրեմն նաև մի խումբ, որոնք որ ամենատարբեր վավերագրեր, տպագիր նյութեր, որ հավաքել ենք ժամանակի մեջ առաջվող մեր նյութերին, ուրեմն այդ հում նյութերը մշակում են։ Գիտական մշակում են կատարում եւ դուրս են բերում մինչեւ իսկ ամենաթրուցիկ աղբյուրներից, ինչպես օրինակ ասենք մեր հեղափոխականների հուշերը, հուշագրությունները, որ առաջին հայացքից մենք կարող ենք զարմանալի թվա թե ինչպես պատմական հուշարձանների վերաբերյալ միթե այդ տեսակ աշխարհների մեջ տեղեկություններ կա, բայց իրոք կան որտեւ եթե օրինակ Խանասորա Վարդանն ասում է որ այսինչ դիշերը այնիշ գյուղից դուրս եկանք Թաթուն անցանք այս ձորը եւ մի 5 ամուրջի վրայից անցնելով դիրք բռնեցինք այստեղում ուրեմն 5 ամուրջի տեղը արդեն մեզ համար մի հատ տեղեկություն է եւ նման շրանքներ նաեւ տեղեկությունների իմաստով ոչ մենակ դաշտային ճամփորդներից հյութական իմաստով են շրանքներ հավաքում այսինքն բեկորներ ճման աչքայով այլև նաեւ տեղեկություններն են գրավոր տեղեկություններն են հաճախ ուղղակի շրանքների տեսքով է որ հավաքում են բայց դրանք այնպիսի քանակություն են կազմում եւ վերջապես մշակման ընթացքում ամբողջանում են, համադրվում եւ ի վերջո նման աշխատություններ, օրինակ այս վերջի աշխատության մեջ միայն այս մեկ գրքի մեջ 1600 նկար եւ չափագրություն կա։ Այսինքն ես չեմ իմանում նման գրքեր այդքան նկար ունեցող չափագրություններ, քարտեզներ ընդհանրապես մեր իրականության մեջ այլ որտեղ է դրանք։ Շատ լավ, սիրելիներ, գիրքը անգլերեն է, շքե խատորը, հսկայական նյութ պարունակող Եվ կարծում եմ ձեր Լոս Անջելոսյան գրասենյակում կլինի սա հնարավոր։ Մենք անպայման կուղարկենք քանակ, դրանք ոչ թե կդարձնեն մեր գրասենյակից Լոս Անջելոսի։ Հսկա դիտողները ձեր բերեն Լոս Անջելոսի ձեր գրասենյակից։ Շատ է, շատ հետաքրքիր գործ է արված։ Ես գրասենյակի աշխատակազմի հետ կապված դեռ էլ լրացում ունեի, մեր բոլոր աշխատանքները առաջվում են շտեմարանի հետ, ծրագրերի հետ, իսկ եթե այդ համակարգչային այդ գործերը արված չլիներ, մենք մեր հավաքած նյութից իսկ գլուխ չէին քանի։ Ուրեմն այս ամեն աշխատանքը համադրում է մի քանի հոգի, որոնց ղեկավարն է Արմեն Գևորգյանը։ Սա կարևոր բաժիններից մեկն է, ամենակարևոր ուրեմն մեր գրասենյակի։ Ուրիշ օժանդակ բաժիններ էլ ունենք հերակա աշխատակիցների միջոցով, ասենք տեղերում, երբեմն բարձ չի կարող օրինակ ինչու Սինգապուրից նյութ չունենաս, առանց Սինգապուր գնալու։ Եթե մեկը գտնում ես որ կարող եմ հերակա նաև այսպես աշխատակիցներ ունենք, որոնց միջոցով անթադ հարստացում ենք մեր արդյունքը։ Անհամար այսօրվա տեխնոլոգիաների պարագային դա դժվարություն չի ներկայացնում։ Շատ լավ։ Գիրքը հրաշալի է, վերջի գիրքը հրաշալի հրատարակություն է, նախորդներն էլ ես ծանոթ եմ եւ իսկապես հսկայական գործ է արված, բայց հարգարժան Տիար Հաթնազարյան։ Ես ինչի համար է ամեն ինչը չհասկացա, ուրիշ։
Այո, ուրեմն նախ մի բան ավելացնեմ Սամվելի ասածին, ուղղակի մեր գրասենյակը տարբեր աշխատանքներ անում, որ ինքը այսինքն նշեց, աշխատանքներից մեկն էլ այն է, որ մենք եթե այդ առիթն է լինում, հնարավորություն է լինում վերականգնելու հայկական եկեղեցիներն ու վանքերը, այդ գործով ենք զբաղվում, այսինքն վերջին, ասենք 35 տարվա ընթացքում 17 շենք, դա կարող է մի հատ մեծ վանք լինել եւ կարող է մի հատ այսպես ասած փոքրիկ եկեղեցի լինել, իրար վրա 17 այդպեսի երբեմն համալիրներ, ինչպես Սաղմոզավանքը, նորոգվել է մեր կողմից, այսինքն ձեր կողմից, ասենք կազմակերպության կողմից, ոչ թե նորոգվել այդ, ոչ թե ֆինանսի իմաստով, տնտեսական մենք այդ հնարավորությունը չունենք, բայց նախագիծ պատրաստել, նորոգություններին հետևել, նորոգությունների որոշ ձևեր, որոնք տայիներ ընդունված չէին այս երկրում, այդ ձևերը, որ համաշխարհային իմաստով դա է ճանապարհը կիրառել, ինչպես օրինակ համար Սաղմոզավանքի նորոգելը և ինչպես Դադի վանքի նորոգելը, Դադի վանքում մի քանի եկեղեցիներ կան, 6 թե 7 եկեղեցի կա, որ այդ ամբողջը ես մեկ եմ համարում, մեկ համալիր եմ համարում, այսինքն կա փոքր եկեղեցի և կա այսպիսի համալիրներ, այդ գործով եմ զբաղվում, սակայն դուք հարցում եք ինչու համար ենք այս գործը, ես գալմաղալը ինչի համար ուզեմ հասկանալ, ինչն է նպատակը, ես չգիտեմ, ամեն մարդ մի հոգու պարտք ունի, մենք էլ անսահման, այսպես ասած, մեծ պարտք ունենք, և չգիտեմ ինչքան կյանք կների, բայց աշխատանքը դառնում է հավատամք, այդ իմաստով այսպիսի աշխատանք ոչ թե մշակութային իմաստով կարևորություն ունի, անհետաձգելի է, այլ ունի այս աշխատանքները նաև շատ ուժեղ քաղաքական խոսք, այսինքն մշակույթ և քաղաքականություն իրար զուգահեռ են գնում, սա որ ուրեմն Սամվելը տարիների տքնաջան աշխատանքով պատրաստել է, անշուշտ գրասենյակ իր մեջքին է կանգնել, անշուշտ մեզնից ամեն մեկ իր հնարավորությունը արել, բայց ինքն էր դրոշակակիրը այս աշխատանքի, սա մի հարստություն է, այսինք ոչ թե հարստություն է, այս հավաքը, այս միասին բերելը մեր մշակույթի մի մասն է, որ ամբողջ մի ժողովուրդ կերտել է դարեր շարունակ և մենք ընդամենը թղթի վրա փրկում ենք, և ինչպես իր խոսքն եմ ասում, այն ժամանակ, որ մենք հյուսային Արցախ ունենք, մեր այն օրվա պետությունը չգիտեր, որ հյուսային Արցախ ունենք, այսօրվա մեր պետությունը, որ այսօր կա, չգիտի, որ հյուսային Արցախ չկա, բայց այս գիրքը ցույց է տալիս, թե այն ժամանակ, թե այսօր ինչ արժեքներ ենք ունեցել. Այսինքն որոնք վերացել են այսօր չկան, դա ես չգիտեմ վերացել են թե չէ, հավանաբար որովհետև թուրքը ամենտեղ վերացնում է, ազերին ամենտեղ վերացնում է, թաթարը ամենտեղ վերացնում է, հավանաբար չգիտեմ, մենք այդ թվականից հետո չենք կարողացել ներս մտնել, որ տեսնենք ինչ է կատարվում, բայց այն որ մենք Նախիջևան տեսանք, որ ինչպես Պարսկաստանի սահմանից տեսանք, նկարեցինք եւ նկարահանեցինք, դուք եք նկարել, որ քաշքարել, այո, այդ ամբողջ աղմուկը դուք եք բարձրացրել, այո, այդ ամբողջ աղմուկը մենք ենք բարձրացրել, այո, այդտեղ տեսանք լուսանկարներ, տարբեր հեղինակներ մեզ տրամադրեցին, բայց աղմուկը, այսինքն հրատարակությունները եւ հրատարակությունները, չէ, բայց տերին աղմուկ էր իհարկե, եւ բանը նրանում է, որ հսկայական քանակությամբ են այդպիսի բաները, բայց նույնիսկ խորհրդային շրջանում այստեղ եւ ետ խորհրդային շրջանում նույնպես, այդ մասին դեռ կանդրադառնանք, խոսենք, մենք թուրքերին ենք ասում, ազերներին ենք ասում, մենք էլ մի առանձին բարի դրամ, բարի ձևով չենք վերաբերվում մեր հուշարձաններին, ընդհանրապես նկատյուն եմ, ոչ թե, բայց ինչ որ արվեց, դա շատ կարևոր էր միջազգային արենա հանելու համար այդ խնդիրը, որովհետև դա փաստացի արդեն տեսող աչքը տեսնում է, թե ինչ է կատարվում, և ինչ որ պիտի գային ընտեղից, պիտի ինչ որ հանձնախումբ գար, ինչ կանային, ինչ եղավ դա, Նախիջևանի Ադրբեջանը խոչընդոտեց, ասելով, որ այստեղ հիմա զինվորական կենտրոն է, հրացանածուգության, այսպես ասած, կենտրոն է, սա մի, ինչ ասեմ, ծաղր է ուղղակի, ծաղր է աշխարհին, ծաղր է մշակույթին, հասկանալի է, որ ինչպես հազարավոր գերեզմանների վրա հանկարծ ուղղակի սահմանի, միտեղ որ մի գնդակ չեն կարող կրակել, հանկարծ երևում է իբր թե զինվորական հրացակական կենտրոն, չէ, դա շատ խորհրդանշական է, սա խոսուն է, սա իրենց դեմքն է ցույց տալիս, սա իրենք են,
իրենք իրավունք չտվեցին, որ UNESCO-ից մարդիկ կան եւ սա քննեն։ Սակայն այս խնդիրը մենք միջալոց ձեզ ասեմ, որ շարունակում ենք։ Չէ, պետք է շարունակենք։ Մանրամասնությունները չեմ ուզում այստեղ ասել, ճիշտ այս օրերին ինչով են մեզ դիմել, այնպես որ մենք շարունակում ենք ինչով կանք, բայց արդեն այդ գերեզմանները գոյություն ունեն։ Ուրեմն հարցը հետեւյալն է, թե ինչի համար է այս ամբողջը, այսպես ասած, հալմաղալը, որ ասեցի, հա։ Դիար Կարապետյանը դերևս ուզում է պատասխանել այս հարցին, ընթացքում ինձ ասաց։ Ես փորձեմ ուղղակի կարճ ձևակերպել, ինչպես անհատը, որ եթե չունի հիշողություն եւ ուրեմն իհարկե հիվանդ է, նաեւ նույն ձևով է, ուրեմն ազգը չի կարող առանց իր հիշողության առաջ գնալ։ Հա պետք է ուրեմն նախ իմանա ով էր ինքը, ինչ է ստեղծել, ինչ արժեքների գրող է, իրենից ինչ է ներկայացնում, ինչ տեղ է զբաղեցնում իր նման մի շարք այլ աշխարհի ուրիշ ազգերի շարքին, իր տեղը ինչ է, ունի արդյոք մի բան, որով կարող է ներկայանալ կամ հպարտանալ առավել եւս կամ թե չունի։ Այս ամենը ուրեմն արժևորելու իմաստով կարևոր է, որ ամեն մի ազգ բնականաբար պարզապես իմանանք մենք ով ենք։ Մեր գործը ճանաչողական է, մենք ուզում ենք հասկանալ մենք ով ենք, ինչ ունենք եւ մեր աշխատանքն էլ այն նպատակին է ծառայում, որ մեր ունեցածը, որ մի բան ունենք եւ որ ցավոք սրտի մեր հայրենիքի, այսօրվա Հայաստանի սահմաններից մեծ մասամբ դուրս է, ուրեմն եւ ոչ շարժման ենթակա մեծ մասամբ, մանավանդ Ադրբեջան եւ Թուրքիա եւ Վրաստան, ինչու՞ չէ, ուրեմն կարողանանք այն օրից ի վրա փրկելով, որտեղ ուրիշ ձևով չեն կարող փրկենք, մեզ համար դարձնենք, մեր սեփականությունը դարձնենք։ Այսինքն պատմության համար, այսպես ասենք, եւ հուսալով, ծերունդներ որպես կարողանան կրթվեն։ Հիմա որքանից հասկացա, այս բոլորը վերաբերում է վերերկրյա, եթե այսպես կարելի է ձևակերպել, ճարտարապետության, ինչ իմաստով, որ այն ինչ որ երևում է այսօր կա, այսինքն պեղումներ եւ այլն չեն մտնում։ Անշուշտ նագիտական հուշարձաններ միայն այլ բնագավառը, որովհետեւ ես ինչու՞ մտկովս անցնում, որ մենք խոսում ենք արևմտյան հայկում ենթադրենք այս պարագային հայոց մշակույթի հուշարձանների մասին, կետ քրիստոնեական, որոնք հսկայական թվով կան պահպանվել են, որքանով որ չեն ոչնչացվել, ես իմ հորին համոզմամբ արևմտյան հայքի հողի տակ է պահված մարդկության քաղաքակրթության գաղտնիքը սկզբը։ Այսինքն այն տարածքը, որը հիշատակում էր, ասենք, 5 տակարանը որպես դրախտ, կամ դրանից 2500 տարի հիշատակում էին շումերները որպես աստվածային օրինաց երկիր, դրախտի Տիգրիսի Եվրատի ակունք եւ այլն, այդ տարածքում պահված է, թաղված է նաեւ այդ գաղտնիքը մարդկության, որը այսօր վրան դրվել է մի ճասը, ու կոպիտ չհամարվի, բայց մի շուն է դրվել, որը պահպահի եւ թույլ չտա, որ դա բացվի, այդ գաղտնիքը։ Այսինքն դա հզորագույն մի կենտրոն է հայկական լեռնաշխարհը, էներգետիկ կենտրոն, հզորագույն մշակութային կենտրոն, որը դեռևս շատ քիչ է բացված ցավոք սրտի, շատ չնչին չափով, իսկ ինչ որ դուք եք անում այսօր, դա մի հսկայական մասն է գործի, որը դուք անում եք փաստորեն այն, ինչ որ երևում է կա, երբ քրիստոնեական հիմնական շրջանն է, հա, եւ մանավանդ որ կա ուրեմն հակումը ամեն ինչ ոչնչացնելու, դրանց կողմից ես հիշում եմ ձեր արած բաները եք արել, պոստերներ են ասում, հա, ամերիկացիները, որտեղ կամորացուցներ, որտեղ երկուսն էլ պատկերված է մի քանի տարի առաջ կամ մի քանի տասնամյակ առաջ կանգուն եկեղեցին, եւ այսօր դրա տեղը միանգամայն ուրեմն դատար կամ հարթավայր կամ ավերակ կամ չգիտեմ։ Այս մասին իմիջայլոց, որտեղ սա շատ կարեւոր է, մեսերվա տեխնոլոգիայով կարող են ասել, որ հա, գուցե սարքված է եւ այլն եւ այլն եւ այլն, բայց նաեւ ես նկատել եմ, որ դուք ամեն ինչ արել եք, որ այդ հնարավոր չլինի ասել, որովհետեւ մի քանի կողմից եք այդ հարցը լուծել, ինչպես հասկացա, գործի մեջ։ Մո այդ մասին կուզի, եթե կարելի երկու խոսքով ով կասի ձեր։ Ինչ ասեմ, պատմությունը կեղծելով են ապրում որոշ ժողովուրդներ։ Օրինակի համար Հայաստանի հայերի ներողություն, ցեղասպանությունը այսօր չճանաչող Թուրքիան եւ նաեւ Ադրբեջանը, որ 1900 թվականներից սկսած
Բաքվի կոտորածներից, Գողթանի կոտորածից, մինչև 1920-21 թվականի կոտորածների պատասխանատուն է եղել։ Աշխատում են ամեն բան անել, որ հայկական հուշարձանները վերանա։ Այն ժողովուրդները, որ արդեն իրենց համարյա եվրոպացի են համարում, Եվրոպա մտնելու ամեն ջանքեր են գործադրում, նույն ժամանակ ոչնչացնում են մեկ ժողովրդի հուշարձանները մինչև օրս, մինչև այսօր։ Հիմա, որ ձեզ հետ իր միասին խոսում ենք, հուշարձանների ոչնչացումը շարունակվում է։ Ինչու՞։ Ինչու՞ Պարսկաստանը, որպես իսլամական երկիր, ես այս առիթից օգտվում եմ, ես էլ ուզում այստեղ ուրեմն հիշեմ այս խնդիրը։ Ինչու՞ Պարսկաստանը, Թադեոս Արաքյալի վանքը ինքը դնում է իր հուշարձանների շարքին և ներկայացնում UNESCO-ին, ինքը հովանավորում է Ստեփանոս նախավկայի վանքը վերականգնել, ծորձորի վանքը վերականգնել, սակայն դրանից մի քանի կիլոմետր են կողմ, Թուրքիան, որ իրեն համարյա եվրոպացի է համարում, ոչնչացնում է ամեն օր, Ադրբեջանն այնպես, ինչու՞, որովհետև մի երկրում, որտեղ այդ երկրներում ցեղասպանություն է տեղի ունեցել, մարդիկ կհարցնեն, բայց շենքերը ովքեր են սարքել, որպեսի դրա առաջի չկանգնի, ոչնչացնում է, որ հետք չմնա, կարծում է, որ դրանով իր պատասխանատվությունը արդեն վերացած կլինի, այդպես չի, նա պատասխանատու է պատմության առջև, իսկ Պարսկաստանը, որտեղ ցեղասպանություն չի եղել, պարզորեն ցեղասպանություն չի եղել, նա պետք չունի հայկական հուշարձանները ոչնչացնելու, հետք ոչնչացնելու պետք չունի, սա արդեն երևում է ինքնին, որ հուշարձանը դառնում է սրեմ նրա համար քաղաքական օբյեկտ։ Նա լավ կլինի, որ մեզ համար էլ լինի քաղաքական օբյեկտ, եւ մենք էլ մոտենանք քաղաքական օբյեկտին։ Հավասիկ, այս ձևով մենք մեր ձև ունենք պայքարի, սա մեր պայքարի ձևն է։ Եվ կարծում եմ հրաշալի ձև է, անշուշտ, եւ մեր հերոստատիտողին դիմելով ասեմ, որ սիրելիներ, գործը շատ կարեւոր գործ է, որ արվում է, եւ նվիրյալներ են այս մարտիկ, բայց ֆինանսապես միշտ խնդիրներ առաջանում են բնականաբար, եւ լավ կլինի, որ դուք էլ մտածեք օժանդակելու այս խնդրին։ Ցավոք սրտի, ներ այսօրվա իրականությունը, ես գնացել էի վերջերս դարձյալ մի քանի շրջան, մենք որ ասում ենք, որ խաչքարը գոմի պատի մեջ դրված, ես նույն բանը տեսա այստեղ Հայաստանում, Հայաստանի Հանրապետությունում, նայեցի ով էին սրանք, ես պարզվում է, որ ոչ երզի են, ոչ բան են, նորմալ։ Սի բան կա, զարմանալի է, ես հիշում եմ իմ 2000 տարիներին, այն ժամանակ մենք փորձում էինք պաշտպանել մեր հուշարձանները, չնայած կար կոմիտե այդպիսի, բայց մի բան էր ընկել, մեջտեղ թիվանդություններ ընկել, ոսկի փնտրելու, գազ փնտրելու, և ամոնարը դնում, պայթեցնում էին խորանները, եկեղեցիների, չգիտեմ, դամբարանները նախաքրիստոնեական, որ ոսկի գտնեն, ոսկի, մենք էլ գնում էինք դրանց հետ պատերազմելու, թույլ չտալու և այլն և այլն։ Այդ տարիներին եմ ես հիշում, թե ինչ էր կատարվում, թե ինչ ապականություն էր այդ եկեղեցիներում, այսինքն այդ ավերակներում վանքերի, եւ մինչեւ այսօր էլ գնում, նայում ես, գրած, մրած, չգիտեմ ինչ առած և այլն։ Այս մասին ես կուզեի երկու խոսք ասեի, խոսքը նրան է վերաբերում, որ ես իմ հեռուստադիտողին արդեն 10 տարի է բացատրում եմ, թե ինչ ծագում ունի ինքը, թե որ ինքը նախնական գեն է, որ ինքը քաղաքակրթության բնորանն է եղել և պարտավոր է դարձյալ մարդկության փրկության կետը լինել 21-րդ դարում, ես հավատում եմ, որ դա առաքելությունների շարունակությունն է լինելու մեր, բայց այսօր այս խնդիրությունը ինձ համար շատ տխուր է, նաև ձեզ համար վստահ եմ, և ինչ կասեք ես ուղղությամբ։ Եվ ես իմիջիայլոց ասեմ, ի Հայաստան և իսկ Հյուրուս աշխարհի, ինչ կենտրոնանանք միայն Հայաստանի վրա, լսում եմ ձեզ։ Անի հիշատակեցիք հուշարձանների պահպանության կոմիտեն, իհարկե կոմիտեից բացի կար կոմիտե և հիմա էլ կա, ըստ էության գլխավոր պատասխանատուն այդ գործի հուշարձանների պահպանության գլխավոր վարչությունն էր, որ նախարարների խորհրդին առընթեր էր և ուներ մինչև 300 աշխատակից, այդ թվում ես էլ մի քանի տարիներ, մինչև 10-նակ աշխատել եմ այդ գրասենյակի, ուրեմն նախագծային գրասենյակում, հետո համահավաքի բաժնում, մի շարք մասնաճյուղեր ուներ, այսինքն բավական հզոր, գրեթե գլխավոր վարչության տնօրենը գրեթե նախարարի կարգավիճակում էր, բավական բարձր հաստատություն է։ Դա խորհրդային տարիներին, հիմա եկավ անկախ Հայաստանի շրջանը և այդ հաստատությունը գոնե փոխանակ, որ ըստիս
նվազագույնս բախվեր նույն մակարդակի, եթե ոչինչ ավելի բարձրացվեր, որտեղ պիտի ավելի կարևորվեր, իջեցվեց գործակալության մակարդակի։ Հիմա հուշարձանների պահպանության բարձրություն գոյություն չունի, առավելևս գլխավոր, կա ընդհանուր հուշարձանների պահպանության գործակալություն և մի 7% աշխատակիցներ։ Բայց նույնիսկ բարձրություն կամ գործակալություն լինելը չի եղել ըստ էության հիմնական խնդիրը, և 300 կամ 7-8 աշխատակից ունենալն էլ չի խնդիրը, հարցը նաև, որ սրտացավ այս գործով ապրող մարդկանց պակասն է եղել թե խորհրդային տարիներին և թե այսօր։ Եվ ուղղակի ամեն ինչ է տարբերությունը խորհրդային տարիների և այսօր այդ մարդիկ փոխվել են, ինչ են։ Չէ, այսինքն հայ նույն սերունդն է կամ մեկ սերունդ ավել է, հիմա դա չի կարևոր, դեռ նույն սերունդն է ըստ էության։ Ուղղակի մենք մեր ճանաչողությունը խիստ նվազած է, մեր ինքնաճանաչողությունը։ Մենք երբեմն ես ուղղակի մտածում եմ, թե մենք մեզանից ընդհանրապես լուրջ չունենք։ Այն երբ որ մենք վարվում ենք մեր հուշարձանների հետ այդքան անհոգի, այո, իհարկե մի տարբերություն կա, գոնե Հայաստանում նոր գանձախոսության դեպքերն էի հիշատակում, գանձախոսությունը մի չարիք է ողջ աշխարհում կա, բայց և Հայաստանում նմանապես, բայց մի տարբերություն կա, որ Հայաստանում պատմական հուշարձանները չեն քանդվում նրա համար նաև, որ հայկական են, այս մեկ տարբերություն։ Թե չէ գանձախոսությունը իր հարցերում նույն բանը։ Հա, նույն բանը։ Եվ ուղղակի կրթական ծրագրեր պետք է ուղղակի որդեգրել, այսինքն մշակույթի և կրթության նախարարությունները հատկապես շատ մեծ անելիք ունեն, որովհետև այսօրվա մեր երեխեքը, մեր սերունդը ընդհանրապես դուր չունեն։ Մի քանի օրեր առաջ էր մի խաղ կա, որ ցուցադրում էր ՀՄԿ-ով, ով է ուզում դառնալ միլիոնատեր, երիտասարդ տղային հարցն էր, ու այդ պատահական միացրեցի, բացեցի երկուսը, տեսնեմ հարցն է, 4 գետերից որը չի թափում Արաքսի մեջ, Աղստեր, Որոտան, Հրազդան, Մեծամոր, շվարեց, մնացեց երեխան։ Ինքն մենք լուր չունենք մեր երկրից, մեկը որ չի իմանում ինչ ունի, բնականաբար եթե չես իմանում ինչ ունես, ունեցածը չես պահպանի այն ձևով, որ պետք է, կամ արդասարակությունը։ Ես խոսք չունեմ ավելացնելու Սամվելի խոսքի, դրանք բոլոր իրականություններ են, ինչպես Սամվելը ասեց, պիտի նախ ճանաչել, հիմա հայրենիք ճանաչել, մշակույթ ճանաչել, գրականություն ճանաչել, եթե չես ճանաչում, չես էլ կարող սիրես, եթե չես կարող սիրես, ուրեմն չես կարող պահես, այսքան պարզ, սրանից ավելի պարզը չենք կարող ասել։ Իսկ երբ որ հուշարձանների վարչությունը վերածվել է այսօր խեղ կատակության, այդ կազմակերպությունը կտոր-կտոր է եղել, մի մասը ընդեղ, մի մասը ընդեղ, մի մասը ընդեղ, հայտի չի, ով ինչի է պատասխանատու, ով ինչ է անում, ամեն մեր մի կերպ աշխատում է դեր մի բան ինչ-որ դեր իր կյանքն ու իր շունչն ու չգիտեմ իր առօրյան փրկի, բայց չկա մի կազմ, որ ասես սա է, և սրանք են, որ մեր հուշարձանները, այսպես ասած, վերահասում են մեր հուշարձաններին։ Հիմա նոր տենդ կա երկրում, քնում են, գիշերը երազ են տեսնում, արթնանում են, ասում պիտի մենք գեղեցի սարքենք։ Գնում ես, տեսնում ես գյուղից դուրս ճանապարհի վրա մի եկեղեցի կա, ասում եմ տոտնաշ են, այս եկեղեցին ո՞ւմն է պետք։ Ճանապարհին, ուղղակի այստեղից երբ գնում եք դեպի հարավ կամ գնում եք հյուսիս, տեսնում եք եկեղեցին պիտի գյուղի մեջ լինի, ավանի մեջ լինի, քաղաքի մեջ լինի, որ կարող անձնական էլ լինի, ժամանակին մեր հարուստներն էլ սարքել էին, առասարակ հարուստներ էլ սարքել, անձնական ճանապարհին էլ չի սարքի, բանի պետ չի, եկեղեցին աղոթելու տեղ է, աղոթելու, պիտի մարդը, տատիկը, մամիկը, պապիկը կարողանան գնալ այնտեղ, կարողանան նստել, կարողանան ծունգի գալ, կարողանան, երբ որ հույսը կտրում են աշխարհից, ամեն ինչի, բժիշկից, չեմ մանում, հարևանից, հարազատից, երբ որ արդեն մահվան առաջ են կանգնած, ձեռքները մեկնում են դեպի Աստված, տեղը պիտի լինի, այդ տեղը ճանապարհի գլխին, սարի գլխին ոչ մեկին պետք չի, պետք է հիմա գնում ես, տեսնում ես, այդ գյուղում կա 8-րդ, 9-րդ դարու, 10-րդ դարու, 12-րդ դարու մի հատ եկեղեցի, որ կարող են դա վերականգնել, չէ, ինչ որ մի բան, որ որոշ նմանություն ունի հայ եկեղեցու, բայց շատ բաներով տարբերվում է, այն մարդ իր գյորը այստեղ ընդեղ մի բան է սարում, բայց այդ, որ մեր մշակույթն է և մեր ճարտարապետական մշակույթն է և մեր անցյալն է և պատմությունն է, պետք եղած ձևով չի հովանավորվում։
դրան ասում են լյումպենիզացիա, այսինքն գրեկացում ավելի ճիշտ լյումպեն պրոլետարի պատմությունն է։ Չէ, ես համաձայն եմ ձեզ հետ, մենք քննադատում ենք մեր հարևանների, ամբողջ ազգովի մեր ցավոք։ Տեսեք, ես ուղղակի մի բան ձեզ ասեմ, մենք քննադատում ենք մեր հարևանների նրանց պահվածք, նրանց քաղաքական պահվածքը, ասում ենք տարբերությունը պարսիկի եւ ազերու, բայց այստեղ մի բան կա, մենք չպիտի մոռանանք, որ պետք է ունենանք ինքնակնդատություն։ Եթե չունենանք ինքնակնդատություն, ուրեմն կդառնանք ճահիճ։ Եթե կդառնանք ճահիճ, ուրեմն բանի պետք չենք։ Օ, պետք է քննադատենք իհարկե։ Հիմա, լավ, հիմա ես մտածում եմ, թե մեր Լոս Անջելոսցիներին որքանով է սա հարմարվում այս խոսակցությունը։ Ճարտարապետական հուշարձանը հայկական լեռնաշխարհում ուսումնասիրություններ, գործ, որ արվում է եւ այլն, էլ լավ, իրենց ինչքանով պիտի սա հետաքրքրի։ Ինչքանով պիտի իրենք ուրեմն բոցավառվեն սրանից։ Միջայլոց, այսօր զանգեր էլ չկան, հա, կամ հետաքրքիր է, թե գուցե հենց դրա համար, որ որտեղ է տեղավորվում սա այս պարագային Լոս Անջելոսահայության համար Ձեր կարծիքով։ Լոս Անջելոսահայության չի վերաբերում էս, բայց հայությունը լինի Հայաստանում կամ Սփյուռքում, որտեղ Լոս Անջելեսը Սփյուռք է, կարող է Հունաստան կամ ուրիշ տեղ կամ չգիտեմ Սուդանը, եթե հայեր կան, ուրեմն բոլորին է վերաբերում։ Եթե ինքը իրեն հայ է զգում, ուրեմն ինչ որ մի խաչքար Հայաստանում բոլորինն է։ Եվ այդ իմաստով բոլորն են դրա հետ առնչվում։ Դեմ ես որքան հասկացա, սիրելիներ, դուք ձեր անելիքը այս գործում նաև որ օժանդակեք, որպեսզի այս գործը շարունակվի, որպեսզի մենք կարողանանք հաստորեն վավերագրել, հա, հաստատիորեն վավերագրել այն ամենը, ինչ որ մենք կարողանում ենք այսօր գտնել, որը գործաման ենթակա է ցավոք սրտի, ինչպես ցույց տվեցին նախորդ տասնամյակները։ Ես ասացի, այդ բազմաթիվ են ձեր լուսանկարները, որտեղ կա կա վանկը կամ մի ամբողջ համալիր եւ այն եւ կողքին այլևս ոչինչ չկա։ Այլևս ոչինչ չկա։ Ես ուզում եմ լրացնեմ այս մեր վերջի նյութի շարունակությունը իբրև։ Տեսեք, մենք միշտ ասում ենք եւ հիմա այլ ըստեյության կենտրոնացրել ենք ժամանակ ունենք։ Կենտրոնացել ենք մեր գործնությունը ներկայիս Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս եղած։ Նախապատվությունը տալ, առաջնահերթություն տալով Մեծահայքի սահմանները, ապա նաև պատմական գաղտնիքները։ Բայց այս վերջի 1-2 տարիների ընթացքում մեր Հայաստանի տարբեր շրջաններից, տարբեր գյուղերից, մեր ուղղակի հայրենակիցները պարբերաբար ամեն մեկը իր գյուղի ինչ-որ մի հուշարձանի, գյուղի հանդամասում գտնվող եւ այլն, անընդհատ ուղղակի մեր գրասենյակի դուրը ամեն օր մի քանի ուրեմն անձ է փակում կամ խմբեր երբեմն, եւ որոնք որ ուղղակի ինչ որ մի հարց ունեն, իրենց գյուղական եկեղեցին երբ է կառուցվել, չեմամ տեղեկություններ արդյոք կա, այստեղ գնացինք չճարեցինք, մյուսը գնացինք հուշարձանների պահպանություն վարչության գնացինք, ընդհանրապես լուրջ ունեն, արդյոք վերջան։ Եվ ճիշտն ասած, ուղղակի վերջի 1-2 տարի արդեն 1.5 տարվա շուրջ մենք սկսեցինք մի բան, որ տասնամյակներ ասել ենք, չէ, սա չանենք, որտեւ եթե սա էլ վերցրեցինք մեզ վրա, լավ, ինչպես պիտի քաշենք, մի քանի օկի են։ Եվ ուղղակի 1.5 տարի է, որ սկսել ենք նաև նախ հիմնական ազգային արխիվի նյութերը, բոլոր ֆոնդերը մեկ առ մեկ, այսինքն պատճենահանելով ինչ որ մեզ, ինչ որ Հայաստանի շարժ միջ լայն է, որտեղ մենք չենք հավաքում նյութեր միայն, ասենք մի հատ եկեղեցու կամ կամուրջի կամ աղբյուրի, այլ շենքի, ճարտարապետական շենքի մասին չի միայն, որ տեղեկություններ ենք հավաքում, հավաքագրում ենք նաև վիճակագրական, այսինքն ինչ ասեմ, յուղի բոլոր քաղաքաների ձեռնադրության պատմությունը, դպրոց ունեցել է, որ ամբողջ դպրոցի գոյության ընթացքը, որ թվականին քան աշակերտ, վարժապետներ ովքեր էին, ինչ առարկաներ, այսինքն ամեն բնակավայրի պատմությունը, որտեղ հուշարձանը ինքը կապված է բնակավայրի հետ, չես կարող հուշարձանի պատմությունը ուսումնասիրես, ինքը ուղղակի օրգանապես կապված է բնակավայրի հետ։ Այդ հասկանալը շատ դժվար է սովորաբար, բայց ես շատ ուրախ եմ։ Դրա համար մենք շատ մեծ ծավալի գրավոր սկզնախյուրային նյութեր ենք հավաքում, եւ արդեն տարիուկես նաեւ ընդգրկելով ներկայիս Հայաստանի Հանրապետության Արցախը շատ ավելի վաղ ենք ընդգրկել, ուրեմն տարածքը խրվել ենք, գնալով էլ ավելի խրվում ենք, բայց հույսով ենք, որ կարողանանք չթաղվենք։ Դու հրաշալի գործ ես անում, իմիջիալոս հայագիտության մեջ լայն առումով։ Մի ցավ այն է, որ շատ նեղ մաս, այսպես կոչված նեղ մասնագիտական են ներկայանալը։ Խիստ նեղ մասնագիտական են։ Մեկը այսպես պատմաբան է, մյուսը, գիտեմ, լեզվաբան է, մյուսը, եւ մյուս հարցը ոչ մի գաղափար չունի։ Այս սա նշանակում է, որ մենք հայագիտություն չենք ունենա այնքան ժամանակ, քանի դեռ դա չլինի ամբողջական, քանի որ պատկերացնել դրանից դուրս ինչ որ մի առանձին ճյուղ անպայման պիտի շեղվի, ինչպես 80%-ով ցավոք չէի շեղվել ենք, բայց այսօր դրա մասին չենք խոսելու։ Մենք այսօր խոսելու ենք այս հրաշալի գործի մասին,
Որանում են այս հայանվեր մարդիկ, անձնվեր մարդիկ, պարոն Ախնազարյանը, որը արդեն քանի տասնամյակ է այս գործով է զբաղվում, հրաշալի հայ մարդ, հրաշալի հայ հոգի և ըմբոստ հոգի, որովհետև հաղորդումից առաջ ըմբոստացել էր դարձյալ, ասում այն մարդը ինչ են անում և այլն, հա, ապա անում են, մենք էլ մերը պիտի անենք, պարոն Ախնազարյան, և մեր հեռուստադիտողներ հուսանք, որ կմիանա մեզ, ու այդ Լոս Անջելոսները շատ չի մնա, վերջարաջ կգա տեսնենք, թե միասին ինչ ենք անում, սիրելի Սամվել, իսկ Սամվելի աշխատանքը ինձ շատ տպավորել էր, պարոն Ախնազարյան, բանից 3 տարի առաջ, ինչպես ասացի, մենք արեցինք մի փոքրիկ շատ, մի քանի հաղորդում, և ես զարմացել էի, թե այս մարդը որպես նվիրյալ, այս գիտեմ մեր դոկտորներին, պրոֆեսորներին, նույնիսկ ակադեմիկոսներին գիտեմ, թե ինչի վրա են դոկտորա պաշտպանել, թե ինչ են արել և այլ, այստեղ այն օրը ինջայլոց բան էր ասում Աշոտ Մելքոնյանը, մի առիթով գրքի քննարկում էր Ուրարտուի վերաբերյալ, և տղան ինքը ֆիզիկոս է, այդ բան է, ծրագրավորող է, կոմպյուտերի և այլն, հրաշալի գործ է արել Սարգիս Այվազյան, Ուրարտերենի քերականություն և այլ ամեն ինչով, թե որքանով է դա հայերեն և այլն, շատ բարի է, նա ապացուցում է, որ դա նույն հայերեն լեզուն է, և այնտեղ ուրեմն նստած էին մարդիկ, այսպես կոչված մասնագետներ, շատ հավակնոտ և այլն և այլն, Աշոտը ասեց, որ այդ օրինակ բերես, ասես դուք խոսում եք, հա, պաշտոններից, այն մի տղակ է այստեղ շենքում, որ այսքան տարի աշխատանք է անում և ասես բոլորը գիտեք, թե ում մասին է խոսքը, դարիչ ասեցին Կարապետյան Սամվելի մասին, ասես բոլորը գիտեք, գործանողը երևում է միշտ և իսկապես հրաշալի գործ է կանում. Հիմա մենք ունենք շատ ոչ երկար ժամանակ, 4 րոպե երևույթին, ես կուզեի, որ ամփոփենք սա և եթե խոսք ունենք ասելու մեր Լոս Անջելոսաբնակ հայրենակիցներին, և դրանով ամփոփենք, 4 րոպե ժամանակ ունենք, խնդրում եմ, պարոն Ախնազարյանից սկսենք. Ուղղակի, ինչպես ասցի, ապրողը Լոս Անջելեսը ապրում կամ ուրիշ մի վայրում, նա տերն է նաև այն բոլորի, որ մենք հայկան մշակույթ ենք անվանում, և եթե տերն է, ուրեմն պիտի նաև իր հնարավոր սահմաններում տեր կամնի։ Ազգը չի կարող ինքնաբերաբար իր գոյությունը շարունակել։ Մենք չունենք նավթի և գազի հորեր, բայց ունենք մարդիկ, ես հույս ունեմ, որ ունենք մարդիկ, որ ունեն այդ գիտակցությունը, որ իրանք իրանց լուման պիտի տան, որպեսի, այսպես ասած, այդ ազգին իրանց պատկանած մշակույթը կարողանա իր ճամփան շարունակի։ Շատ դժվար է այսպեսի մի աշխատանք տնտեսապես ապահովել, բայց շատ դժվար է ողորմությամբ ապրել, ուղղակի պետք է խոսքը ասել, մենք ունենք, ուրեմն Լոս Անջելեսում մեր կենտրոնը, ունենք մեր կազմակերպությունը, որի պատասխանատու ինչպես ասի պարոն Ժորա Մանուչարյանը, այսօր ես չունեմ ինձ մոտ թիվեր, չունեմ հեռախոսի թիվ, չունեմ հասցե, չունեմ, ես խոստանում հաջորդ հաղորդմանը, ես կհաղորդեմ, ինչպես նաև այս տղաների որ եթե նրանք ուղղակի ամիսը 20-30 դոլարով էլ կարողանան օգնել մեզ, այդ գումարը նա կարող են իրանց, այսպես ասած, Թուրքից տաքս կոչեցյալ պակսեցնեն, և դրանով արդեն մեզ կօգնեն, այդ իմաստով, որ մենք կարողանանք մեր գրասենյակը, որ 17-18% է բաղկացած, և դա նվազագույն է, մենք էլ ավել աշխատակիցներ պետք ունենք, և չգիտենք ինչպես կարողանանք այդ մի քանի կոպեկը, որ կա, համադրենք, բաժանենք և մեր գործ առաջ տանենք, առանց որ խախտենք մեր աշխատանքը։ Այդ իմաստով պետք չունենք անպայման միլիոններ, բայց ամեն մարդ իր հնարավոր սահմաններում, եթե նույնիսկ հնարավոր սահմանը ամիսը 20-30 դոլար է կարող մասնակցել։ Բարի, շատ լավ, ուրեմն ևս կես րոպե, Սամվել ջան։ Ինչ ասեմ, մեր անելիքները, գործերը իսկապես այնքան շատ են, որ ծրագրերը այնքան խիտ, հետ ճամփորդությունները, որ զուգահեռաբար շարունակվում են նյութերի մշակման աշխատանքներին, և ուղղակի հույսով եմ, որ կարողանանք մեր
հավաքած ամբարած հսկայական նյութը տեղ հասցնենք։ Ես դիմում եմ նաև ճարտարապետներին, մեր Լոս Անջելեսի բնակը, ես կարծում եմ, որ տեղին կլինի, եթե դուք հրավիրեք այսօր ներկաներին Տիար Հախնազարյանին կամ Տիար Կարապետյանին, հրավիրեք Լոս Անջելեսյան իրենց նյութով ներկայացնեն, շփումներ տեղի ունենան, սա շատ կարևոր է, որպեսզի մենք բոլորս պիտի շփվենք իրար հետ եւ կարողանանք ձեր ձեռքի տալ ինչ-որ գործ անել։ Բարի, ես մաղթում եմ ձեզ ամենայն բարիք եւ հաջողություն, սիրելիներ, վստահ եմ, որ արդարի գործը հետևաբար հաղթական կլինի եւ ներոնց էլ մաղթենք այնտեղ ամենայն բարիք։ Սիրելիներ, շնորհակալություն, որ ընդունեցիք հրավերս։ Սիրելիներ, ամենայն բարիք ձեզ, Աստված բոլորիս ձեզ։